Պարոն Գորգիսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել, որի ժամանակ շեշտել էր, որ այո, ինքն է գլխավոր պատասխանատուն իրավիճակի, բայց ինքը չէ գլխավոր մեղավորը։ Դուք որպես ընդդիմադիր գործիչ այս խոսքերն ինչպես եք ընկալում եւ արդյոք համամիտ եք դրանց հետ։ Իհարկե համամիտ չեմ, որովհետեւ եթե մարդ իրեն հայտարարել է գլխավոր գերագույն հրամանատար, ուրեմն հաջողությունը հաջողության դապտիները իրենն են, պարտության բերը նույնպես իրենն է եւ մեղավորությունը այդ թվում։ Ու ես շարունակում եմ զարմանալ, թե ինչպես է նա կարողանում այսքան համառել, այսքան աներեսություն դրսևորել եւ շարունակել ամեն գնով մնալ կարճացի տաթորից։ Դուք ինչպես եք ելքը տեսնում, այսինքն այս իրավիճակում, պարոն Գորգիսյան, մի կողմից վարչապետը չի պատրաստվում հրաժարական ներկայացնել, անդիմադիր ուժերի մի հատված փողոցում է փորձում պայքարել, դուք խորհրդարանական շրջանակներում, ի վերջո ելքը ինչպեսին է լինելու։ Պարոն Փաշինյանը չունի այլևս ռեսուրս, եւ ռեսուրսը վերաբերում է վստահությանը, իր լեգիտիմությանը, չունի այդ ռեսուրսը իշխանության այլևս մնալու, նա այսպես թե այնպես հեռանալու է։ Ուղղակի կա երկու ճանապարհ, կամ նա երկիրը տանելու է ցնցումների, կամ գալու է ազգային ժողով եւ այստեղ հրաժարականով ազգային ժողով ընտրելու է նոր վարչապետ։ Լավագույն տարբերակը կլիներ են, որ մենք կարողանայինք անենք ռազմական դրությունը, ազգային ժողովը սկսեր անվստահություն հայտնելու գործընթաց, որովհետեւ այդ պահին միանգամից ընտրվում է նաեւ նոր վարչապետը։ Հակառակ դեպքում, եթե ինքը տալիս է հրաժարական, այնտեղ մի շաբաթ ժամկետում ենք չենք ունենում, այսպես ասած, վարչապետ, ունենում ենք պաշտոնակատարը, մինչև ազգային ժողովը կառաջադրի, կընտրի նոր բան։ Նա նաև խոսում էր արտահերթ ընտրությունների գնալու մասին, այս վիճակով, այս փուլում, ես կարծում եմ դա, չգիտեմ, հերթական արկածախնդրությունը կլինի գնալ ընտրությունների, որովհետև հիմա, ինչպես նաև վարչապետն է ասում, կան զինված խմբեր, կա լարված մթնոլորտ երկրում, քաղաքական դաշտում առավել եւս, ուսանշանակում է, որ հիմա եթե մենք գնանք ընտրությունների, դրանց արդյունքները որևէ կերպ չեն ներկայացնելու հասարակության իրական ցանկությունները եւ իրական կամքը։ Այլ հակառակը մենք ունենալու ենք անվերահսկելի ընտրություններ, որի դեպքում բաժանվելու են ընտրակաշառ, միջամտելու են զինված խմբեր, թաղային հեղինակություններ եւ ունենալու ենք այն, ինչ ունեցել ենք 90-ականների կեսերին մոտավորապես։ Պարոն Գորգիսյան, ազգային ժողովի նախագահը հանդիպում է արտախորհրդարանական տարբեր ուժերի հետ, խորհրդարանական ընդդիմության հետ արդյոք հանդիպում եղել է, ինչ որ քննարկումներ իրավիճակից դուրս գալու վերաբերյալ եղել են։ Ոչ որևէ նման քննարկում չի եղել, ասեմ ավելին, երբ մենք խորհրդարանական լսումներ էինք նախաձեռնել քննարկելու երկրի ստեղծված իրավիճակից դուրս գալու որևէ ճանապարհներ, իմ քաղաքացիից որևէ մեկ, այդ թվում նաև ԱԺ-ի նախագահը որևէ կերպ չցանկացան դրան մասնակցել։ Էդնոր Մարուկյանը մեկնել է Մոսկվա, ինչ օրակարգով է գտնվում ցերկուսակցության ղեկավար այնտեղ։ Անձնական այց է, ոչ մի այդպես ավելի լայն կոնտեքստում դա նայել չի կարելի ես բարակայում։ Պարոն Գորգիսյան, այս իրավիճակում, երբ ըստ էության իշխանությունը խոսում է արտահերթ ընտրությունների անցկացման մասին, բայց ոչ վարչապետի հրաժարականի, ընդդիմությունը ասում է կեղծիքներ հնարավոր է լինեն այդ ընտրությունների ժամանակ, իշխող ուժի ներկայացուցիչներն էլ հակադարձում են, թե որն է այդ օրինակը, արդեն իսկ մենք անցկացրել ենք, ասում են 18 թվականին ընտրություններ եւ չեն կարող ասել, որ դրան ժամանակ որևէ ընտրակեղծարարություն է տեղի ունեցել, ասում են ինչից ելնելով են ասում, որ հնարավոր է ինչ որ բան այլ այն չլինի, այսինքն ընտրությունների ժամանակ։ Ես ցավում եմ, որ իշխանական պատգամավորները եւ իշխանության մաս կազմող այլ անձիկ չեն հասկանում, ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Հենց հիմա տոտալ անիշխանություն է եւ հատկապես ընտրական պրոցեսում, երբ ակնհայտ դառնա, որ այլևս վարչապետը չի լինելու վարչապետ, մարդիկ կարողանալու են ընտրակաշարք բաժանել, գողական, այսպես կոչված, հա, թաղային հեղինակությունների ներգրավել այդ պրոցեսների մեջ եւ որևէ մեկը չի լինելու, որ կարողանա դրա դեմ նառնել, որևէ մեկը չի լինելու, որ կարողանա դա կանխել։ Ու այդ պարագայում հնարավոր լինեն նաեւ, չգիտեմ, ընտրատուփերի փոփոխություններ, տեխնատուների առևանգումներ, ինչ ասես հնարավոր լինի, որովհետեւ երկրում անիշխանություն է, չկան մարդիկ, ովքեր կարող են կազմակերպել ճիշտ ընտրություններ։ Այս մարդիկ չեն կարողանում, ասկի, չգիտեմ, հենց հիմա սահմանին կանգնած մարդկանց հարցը լուծել, չեն կարողանում անտուն մնացած արցախցիների հարցը լուծել, չեն կարողանում կովիդի հետևանքով աշխատանքը կորցած մարդկանց հարցը լուծել։ Այս մարդիկ որևէ լուրջ process չեն կարող կազմակերպել, եւ նրանք դա այս երկու տարվա գործնությամբ ապացուցեցին, իսկ
Այս ճգնաժամային իրավիճակում դա շատ ավելի բարդ է լինելու իրականացնել եւ այնինչ կարողացել են անել 18 թվականին իրանք միանշանակ չեն կարողանալու իրականացնել այսօր, որովհետեւ ընդ որում նաեւ եթե այն ժամանակ չկար կար մեծ հավատ իշխանության նկատմամբ, հիմա այդ հավատը չկա եւ հետեւաբար բոլոր այն մարդիկ, ովքեր պատրաստվում են ընտրակեղծ արարություն անել, հիմա դա զգում են եւ գնալու են այդ ճանապարհով։ Ու որևէ կերպ ես կասկածում եմ, որ հաջորդ ընտրությունները, եթե անցկասի Նիկոլ Փաշինյանը, կարող են անցնել թափանցիկ ու բոլոր այսպես ստանդարտներին օրենքի տարին համապատասխան, բայց մենք կարող ենք երաշխավորել, որ Էդմոն Մարուկյան վարչապետի պարագայում միանշանակ դա կանցնի այդպես, որտեղ մենք երբեք չենք կեղծել ընտրությունները, հակառակը մենք միանշանակ միշտ պայքարել ենք ընտրակեղծ արարությունների դեմ, բոլոր մեխանիզմները գիտենք ինչպես է պետք ընտրությունը պաշտպանել ընտրակեղծիկներից եւ կարող ենք լավագույնս կազմակերպել այդ process-ը։ Պարբերաբար տեսնում ենք, որ լարվածություն է առաջանում տարբեր մարզերում, Սյունիքի մարզում, այսպես Մեղրիում է լարվածություն, նաեւ Շիրակի մարզում գերիների մասին եղավ տեղեկատվություն, այսինքն դուք կարծում եք, որ հստակ չէ այնտեղ, այսինքն մոտեցումը, վերահսկողությունը։ Մյուս կողմից Փաշինյանը հարցազրույցում այս առնչությամբ նշել էր, որ նորմալ է, երբ նաեւ գյուղապետերն են բանակցում ինչ-ինչ հարցերում, քանի որ իրենք էլ թիմի ներկայացուցիչներ են, իշխանության ներկայացուցիչներ են եւ այս առումով խնդիր չեր տեսնում ըստ էության։ Մենք փաստում ենք, որ մեր վարչապետը չի հասկանում ինչ է պետականությունը, որովհետեւ նորմալ չէ, որ գյուղապետն է պատրաստ բանակցում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի գիծը, որտեղով պետք է անցի։ Դա նորմալ չէ։ Նորմալ չէ, երբ ՍՊՆ է բանակցում, թե որտեղով պիտի անցնի Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանը։ Նորմալ չէ, որ գյուղացիներն են բանակցում ադրբեջանցիների զինվորների հետ։ Դա նորմալ չէ։ Եվ եթե կա ինչ-որ մեկը, որ դա չի գիտակցում, այդ մարդը չի հասկանում, ինչ է պետությունը, պետականությունը, պետական կառույցներն ու ինստիտուտները։ Այդ մարդը պետական համակարգում ոչ մի անելիք այլևս չունի, նա պիտի ուղակի խելոք վեր կանա գնա, քանի դեռ այդ հնարավորությունը ունի։ Այսինքն հակառակ դեպքում ինչ կլինի եւ ինչ ասել է, քանի դեռ ունի այդ հնարավորությունը։ Դեռ ինքը կարող է այդ որոշումը կայացնել, ինչպես 18 թվականի եւ հեղափոխություն է լինում, հիշում եք, հանրապետական կուսակցությունը գնաց ծաղկաձոր արեց նիստ, որոշեց, որ իր վարչապետի թեկնածուն Սերժ Սարգսյանն է։ Նրանք այդ փուլում դեռ կարող էին, դեռ հնարավորություն ունեին որոշելու, որ այլ մարդ է իրենց թեկնածուն, եւ միգուցե հեղափոխությունը այսպես տեղի չունենա, նրանք չկորցնեին իշխանությունը։ Հիմա նույն այս դեպքում է, հա, քանի դեռ բախումներ չեն տեղի ունեցել, քանի դեռ լարվածությունը այնքան չի ասել, որ այլ ընտրանք արդեն չունենան, նրանք կարող են հիմա անցնցում իշխանությունը հանձնել եւ հեռանալ։ Հակառակ պարագայում մենք ունենանք ցնցումներ, ինչ ռեսուրսը մեր պետությունը չունի, մենք արդեն իսկ հյուծված հալումա շեղած վիճակում ենք, հա, մենք առանց դա չունենք բյուջե, ունենք բազմաթիվ խնդիրներ, ունենք առողջապահական ճգնաժամ, ունենք սոցիալական ճգնաժամ, մարդասիրական ճգնաժամ, բարոյահոգեբանական ճգնաժամ, եւ այս վիճակում մի հատ էլ գնալ էլ ավելի խորացման այդ բոլոր ճգնաժամերը, սա ուղղակի չգիտեմ, այդ ինչ աստիճան պետք է չսիրել Հայաստանի Հանրապետությունը, որ շարունակել է ճգնաժամերը խորացնել, ես չեմ հասկանում սա։